2007 թվականից զբաղվեցի ձկնաբուծությամբ։ Տարիների ընթացքում մենք փորձեցինք տեղադրել ժամանակի տեխնոլոգիաներ, aerators-ներ, որոնք թթվածով հարստացնում են մեր ձկնաբուծարանը, որով կարող ենք ավելի որակյալ ձուկ ստանալ։ Մենք կարողացանք բարձրացնել մեր որակը, ձկան որակը, որը շուկաներում եղավ մրցունակ, պահանջարկը ավելացավ, դրանով փորձեցինք ավելի զարգացնել մեր Հայաստանի ձկնաբուծարանները։ Դրա համար մենք սկսեցինք սպառել բավականին մեծ քանակությամբ էլեկտրոէներգիա։ Հոսանքի ավելացման հետ միասին մենք դիմեցինք ԶԵՊ կանաչ ֆինանսավորման ծրագրին, տեղադրեցինք արևային պանելներ, այդ կայանների շնորհիվ տարեկան ստացանք 470 մեգավատ էլեկտրոէներգիա, որը կազմում է մեր տարեկան ամբողջ ծախսի 1/3 մասը։